Armenian Vector հիմնադրամի նախագիծ, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը ներկայացնում է Արվեստակիրներ, փաստավավերագրական ֆիլմաշար, արտադրությունը Շարմ Հոլդինգի։ Այս ներկայացումով սկսվեց թատրոնի ճանաչումը աշխարհում։ Այս ներկայացումով սկսեցին հրավիրել տարբեր միջազգային փառատոնների։ Եկավ թատրոն, ինքը բերեց։ Հաջորդ օրը ընթերցեցինք գեղարվեստական խորհրդում և ընդունվեց։ Ստեղծվեց մի ներկայացում, Անախտակլորը… Մի աղջար, նեն է, ոչ, հետ տաս վեր կամաքրա։ Յոթանասունի իննը թվին բեմադրվեց Անհաղթակլորը, հենց նույն տարին, հոկտեմբերին էր Տաշկենտում տիկնիկային թատրոնների միջազգային փառատոն կայացավ և ենդեղ չտեսնված ընդունելություն ունեցավ։ Այս ներկայացումը բերեց տիկնիկային արվեստի նոր խոսք, նոր արտահայտչի միջոց ոչ միայն մեր թատրոնի շրջանակներում, այն ընդհանրապես համաշխարհային տեխնիկային արվեստի սպարեզում։ Երեսուն երեք տարի է խաղում եմ այդ դերը և ամեն խաղալուց հաճույք եմ զգում, որովհետև դինամիկ գործողության զարգացում կա։ Սուտ է, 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 սուտ է,
Իմ հասմին է կերակրում իր ապապ պալատակաների։ Տիկնիկային թատրոնների միջազգային կարգմակերպության քարտուղարը Յուրկովսկին պիեսը շատ հավանեց, թագավոր բառը թարգմանվեց ցար։ Լեհաստանում որ բեմադրում են, ցարը հասկանում են ռուսական թագավոր ցար։ Եվ Լեհաստանի ծանր օրերն էին։ Այդ ներկայացումը Գդանսկի թատրոնու խաղացանկում մնաց մինչև կարգերը Լեհաստանում փոխվելն ու նոր կարգերը հաստատվելը։ Արվեստագետին ավելի լավ է ծանոթանալ իր ստեղծած գործերով։ Անհաղթ տակլորի մեջ կան բազմաթիվ Երևան մանարյաններ։ Նախ մի հատ լավ մտածեք, հետո բարձրաձայն ասեք, Երվանդ Մանարյան։ Միշտ նախանձել եմ իրեն, այդքան լավատեսություն, այդքան էներգիա, այդքան գործ անելու ցանկություն ես շատ քիչ մարդ գիտեմ։ Հիշում եմ անցյալ տարի ետպատերազմյան ներգաղթը, Հայաստան մի տարօրինակ մթնոլորտ եկավ, մի տարօրինակ կուլտուրա եկավ, Բաբկեն Չուկասզյան, Հովհաննես Մադալյան, Զարեթ Երկարապետյան, էլի շատ-շատ անուններ, և այդ բոլորի մեջ երկու հրաշալի եղբայրներ Մանարյաններ։ Ծնողներս երկուսն էլ եղել են Կովկասից տարագրվածներ։ Հայաշատ քաղաք է եղել Սուլթանաբադ քաղաքը։ Հանդիպել են, միացել են եւ ընտանիք են ստեղծել եւ որոշել են թատրոն ստեղծել։ Իրանի հայկական թատրոնի պատմության մեջ իրենց որոշակի տեղ ունեն Մանար ամուսիններ, այդպես են գրում։ Հայրս ինձ հատկապես խնդրեց, որ Հայաստան գալուց հետո թատրոնին չմոտենա։ Եկա, ընդունվեցի պետական համալսարանը, բանասիրական ֆակուլտետի ուսանող, բայց իմացա, որ համալսարանում կա թատերական խմբակ, ինքնավար թատերական խմբակ։ Ամբողջ ուշքը միտքս այդ կողմի վրա, մտնում եմ ռեկտորի մոտ, Հրաչիկ Բունաչյան ակադեմիկոս, նրան խնդրելու, որ ես շատ կուզենայի այդ մնալ, անպայման կմասնակցեք, իհարկե, բոլորը լինի կմասնակցեք։ Զանգահարեց ինչ-որ մեկի, խոսեց, հետո Վավիկ Տիգրանչ, բարև ձեզ, ինձ մոտ Իրանից մի երիտասարդ է եկել, սխալմամբ եկել է մեզ մոտ, քեզ մոտ պիտի գար, հիմա ես կուղարկեմ քեզ մոտ։ Պարզվեց, որ թատերական ինստիտուտ եմ ուղարկել ինձ։ Ավելի ազատ մտածող արվեստագետ անկեղծորեն ասել, ես առ այսօր հայկական թատրոնում չեմ տեսել։ Ունի զարմանալի հատկություն, նա երբեք չի նայում հետ, նա նայում է միայն առաջ։ Թումանյանի անվան տիկնիկային թատրոն է իր ժամանակին փակվել էր, պատերազմից հետո ֆինանսական խնդիրներ բաներ, պետությունը մի շարք թատրոններ փակեց։ Ես այդ ժամանակ Սունդուկյանի անվան թատրոնում Աջեմյանի ասիստենտն էի, որ արվեստի վարչությունից կանչեցին և առաջարկեցին փոխադրվել Թումանյանի անվան թատրոն որպես գլխավոր ռեժիսոր։ Պարզ է, որ ամիջապես ընդունեց, երիտասարդ մարդ, գլխավոր ռեժիսոր, շատ շոյող հանգամանք։
Հետո արդեն ես ճանաչվեցի որպես թատերական գործ կազմակերպող երիտասարդ մասնագետ։ Եվ նույնիսկ այս այդ պատկառելի տարիքում անգամ մարդը գնաց Շուշիում թատրոն ստեղծեց։ Հետո եկավ այստեղ զարմանալիորեն անհանգիստ, անհախտ, զարմանալիորեն եւ էլի այդ Ագուլիս թատրոնով շարունակում է մարդկանց բարություն, ընկերասիրություն, ազդվություն, հայրենասիրություն քարոզել։ Կենթանի ձեռք եւ մեկ մատի վրա նստած տիկնիկի դեմքի ամենաարտահայտիչ, այսպես ասած, մասեր։ Դա քիթն է, դա բերանն է, դրանք աչքերն են։ Չկա ընդհանուր ֆորմա դեմքի, չկան ականջներ, բայց կա այս ամեն ինչ, որ տալիս է կենթանու մարդու միմիկան, կա տիկնիկի մեջ։ Միանգամից հանդիսականը ընդունում է այս պայմանականությունը, ինքը լրացնում է այն բոլոր բացերը, որոնք կարծես թե չկան, խաղի կանոնները ընդունվում են հանդիսատեսի կողմից միանշանակ։ Զարմանալի բան է, գիտես, եթե դերասանը կերպարը ընկալում է պերսոնայի մեջ, փոխադրում է աջ ձեռքով գալիս է մինչև մատների ծայրը եւ հաղորդում է տիկնիկին եւ տիկնիկը կենթանի, մինչև դերասանի ձեռքից հոգին չի մտնում նրա մեջ, նա չի կենթանանում, շատ զարմանալի արվեստ է։ Դրանից հատարպետի դժոժի գվերցրի, եկատուն աշխատեցի առավոտյան սենարը, գրական սենարը տվել եմ եղբորս։ Նիկողոսյանան ներսես աղբեր ասուրգի ուրասակ միաս։ Արման Գոտիկյանի կերպարը սենարի մեջ նշված էր, անուն չուներ, անբան անցորդ, սակայն մեկ թիտողություն ունիմ, անբան անցորդ, ինչ ասել, այս մարդ անուն չունի, որոշել էր, որ այդ մարդու անունը պարոն Հուսեպիկ է, թեև ֆիլմի մեջ ոչ մի տեղ պարոն Հուսեպիկ բառը չկա։ Թոքը մանր պիտի կտրվի, կրակը մարմար, ապիշ Նիկոսյան, կրակը մարմար։ Ես եմ նստած ես կողքից, Արման Գոթիկյանն է, մյուսները եւ այլն եւ այլն։ Բաբկեն Շահումյանն էլ վեր կասավ ֆիլմի մասին խոսելու, լավ խոսքեր ասաց եւ ասաց, որ իսկ Արման Գոթիկյանի ստեղծած այդ անբան անցորդը այդքան չարչարվեցան, նորեն անբան անցորդ մնացի, շատ դեղացա։ Շաշանդին որ շող մետք է բարակ չարտված է լաք, գրակը մարման։ Ահա մարման։ Ահա մի կերը դեղը լաչի, մարման։ Исходя из этого, мы приняли следующее постановление. Туда с Мурадом также поедут Азат, который воевал в тех краях. Я благодарю вас. И Ярвант, как представитель сельской интеллигенции. Пурлюсечу, обшучусь, ничем хавалюсь. Я сгнал им Русастани за Русарсберем. От всей души хочу поблагодарить вас за высокое доверие, которое вы ко мне имеете. Но вы извините меня, не могу поехать. А с тобой что случилось? Объясню. Ներսեսը իմացավ բանենչումը, բայց իմացած լինես, որ ես հերոսի անունը թողնելու եմ Երվանդ Խրիստաֆորովիչ։ Եկատոն եւ մտածում ասում, լավ, ի՞նչ դուրս եկավ։ Եթե ֆիլմը պիտի նկարվի, ուրիշը պիտի նկարվի, բայց անունը պիտի մնա Երվանդ Խրիստաֆորովիչ, ես ի՞նչ ու եմ հրաժարվում։
Тогда я назло тебе поеду. Ервант, это на тебя не похоже. Пардон, извините, больше не буду. Ում վերցնես այդ ֆիլմում մի անմոռաց կերպար է զարմանալիորեն Մուրադ Կոստանյանի, Վերչալուս Միրիջանյանի, Աշոտ Ներսեսյանի, իհարկե Արմեն Ջիգարխանյանի կողքին Երևանը թող ներեն ինձ բոլորը, բայց Երևանը առանձնանում է։ Երևան Христофорович, же вы за там? Tout de suite, madame. Понял? Не беспокойтесь. À la maisoni համար կարելի էր կյանք տալ, որպեսզի այդ մականունը ձեռք բերես։ Moi avec plaisir. S'il vous plaît, пожалуйста. Нашли друг друга. Ерванд у нас тоже учитель à la maison. Դպրոցում էի սովորում եւ երբ դուրս էին գալիս փողոց, այդ կատարյալ փորձություն էր. À la maison, Ermand, à la maison, Ermand, այսքան երեխաները, ես papa-ից թակուն անդադար ասում էի Պապ ջան, ես էսա կգամ, գնում էի կռիվտ ու դմպոց անելու, հետո մի կերպ բաժանում էի բան, անընդհատ ասում էր հայրս բան մի ասա, այդ մարդիկ այդպես են արտահայտում իրանց սերը արտիստի հանդեպ, դրա մեջ ոչինչ վատ բան չկա։ Сестра Маль, очень плохо. Со Софи мадам, ты за каприз. Со Софи мадам. Вы можете тихо разговаривать? Ай, идет сюда. Մտնոլորտը, որը կար այդ ֆիլմում, այնքան ստեղծագործական է, որը դա տեղափոխվեց ֆիլմ, ֆիլմից տեղափոխվեց կյանք եւ ֆիլմը շարունակում է։ Մենք առ այսօր, քանի տարի անցել, այդ ֆիլմի շարունակում ենք հաճախակի օգտագործել այդ ֆիլմի որոշակի արտահայտություններ, որտեղ նրանք մտել են կյանք։ Вы хотите, чтобы Мурат проснулся? Сироп быстрее, люди ждут. Слушай, а зачем я взял свой костюм? Такого, как ты, костюм должен украшать. А, да верно говоришь. Ծնված ժամանակ ասում են ինչ-որ մի ռեշտակ կա կանգնած, որ ավելի աղ ալցնում է երեխայի վրա ու այդպես անցնում են։ Հիմա այնքան մարդ կա, որ այդ ժամանակ, որ ծնվել է, այդ ռեշտակին խոսեցրել են, մոռացել է աղ ալցնի։ Իսկ այստեղ Երևան Մանարյանի դեպքում երկու բուր աղ ալցրել։ Այդ տիպի մարդիկ բոլոր դարերի են եւ նրան հանգիստ կարելի Երևան բանանեն դասել 22-րդ տարի մարդ, որովհետեւ ամբողջ պատմության ընթացքում մարդկության եղել են անհատներ, որոնք բոլոր դարերում եղել են հարկավոր։ Հայրեն է ասում Մովսես Խորենացին, որ Գողթան գավառում շատ կարելի էր հանդիպել թափառական երգիչների, որոնք բամբյուր նվագեին և թատերը սխաղային։ Ես չգիտես ինչու համոզված եմ, որ իմ նախնիներից մեկը թեկուս եղել է այդ թափառող դերասաններից։